Պարոն Ծառուկյան, այստեղ եք։ Հարցը չեմ լսում։ Հիմա Հիմա հենց հանգստանամ։ Ահա։ Հե, եթե չեք տեսնում։ Տոնական այսօրով այստեղ եք գտնվում, ինչպիսի զգացողություններ է պատմական այս վայրում։ Տոնական, հաղթական, նայելով իհարկե, միայն տոնական, բարձր տրամադրություն։ Օրեր առաջ հայտարարեցին երեկ հենց, որ իբրև թե ընտրակաշառքի բաժանելու կասկածանքով քննչական կոմիտեն մի քանի ԲՀԿ-ականներին է ձերբակալել։ Ինչքանով է համապատասխանում իրականության այս։ Դա իհարկե իրականությանը չի համապատասխանում, այսպիսի բան չի կարող լինել, դա բացառված է, շինծու գործ է, իմ թիմակիցները բոլորն էլ դա գիտեն։ Սարքած գործ է, այդքան բան։ Պարոն Ծառուկյան, չեն նաև խուսափում մականունով դիմելուց, առանց անուններ տալու մականուններով են խոսում։ Ինչպես եք արձագանքում առհասարակ այդ ոճին, այդ Ես կարող եմ ասել, որ ցանկացած երևացող աշխուժ մարդ միշտ էլ մականուններ ունեն։ Այն մարդիկ, որ իրենց բան չեն, մականուն չունեն։ Ավելի լավ է մականուն ունենաս, քան թե ծածկանուն ունենաս։ Ասեմ բոլորի համար, մեկ էլ մի բան ավելացնեմ, իմ մականունի հետ կապված, որ աշխուժ ուժեղ երիտասարդ եմ եղել, իմանալու համար ով է այս երիտասարդը, Դոդենց Գագոն, Դոդի Գագոն, որ իմ ցեղում մարդիկ Դոդի ամաններով են հաց կերել, որ իմանան ով է այս երիտասարդը, բայց իմ հիմնական, որ ինձ ասում են բոլորը 100%, դե թող ասեն, ասում են թագավոր, էլ քիչ են ասում, այլ թե որ ասում են Դոդենց Գագոն։ Դե ինչ ասենք, թե իմ տոհմը, ես ասեմ, ցեղի մեջ մեծ ամանները, որ կոչվում են Դոդի ամաններ, դրանով են ճաշել։ Ճանաչելու համար այս երիտասարդը Դոդենց Գագոն է, Դոդի Գագոն։ Ինչ կա դրա մեջ, որ մարդիկ իրենք իմանալով ինչ որ քայլ են կատարում։ Պարոն Ծառուկյան, նաև լեգենդար դարձավ ձեր, առավել լեգենդար դարձավ ձեր որձ առյուծը։ Բերնե այսպես որձ առյուծից են խոսում, ինչպես է զգում իրեն այսքան խոսալուց հետո։ Որձ առյուծը շատ հպարտ, հանգիստ, իր համար վայելում է իր հանգիստը, նա երբեք ու երբեք մարդ մինչև չբզբզի, ոչ մի բան, իր տեղը հանգիստ, պարկեշտ նստած է և որևէ մեկին վնաս չի ներկայացնում։ Ծանրակշիռ, սա հիմնական, որ միշտ ուժեղ մարդը հանգիստ է լինում, մինչև չբզբզես, նա երբեք ու երբեք քայլ չի կատարում։ Հենց որ շատ հանգիստ, գեղեցիկ իր վայելքն է վայելում ինքը։ Շնորհակալություն։ Всё, կարանք դոլերը։